Շնորհակալություն։ Պարոն Քերոբյան, նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի պահանջը, որ եթե նախագիծ օրենքի ներկայացվում շրջանառության, հատկապես նաև քննարկման, ապա պետք է ունենա ազդեցության գնահատում տնտեսական սպառողի շահերի վերաբերյալ, այս երկուսն եմ շեշտում, որովհետև դա ձեր կողմից դեռևս ղեկավարվող նախարարության տիրույթում է։ Հիմա դուք այդ մասով խնդրում եմ անպայման նշեք, թե ինչպիսի ազդեցություն են ունենալու այս նախագիծը, այդ իմ ասած երկու ուղություններով։ Երկրորդ հարց, հիմա դուք իրոք սպասում եք կամ կանխատեսում եք կամ համոզված եք, որ եթե պիտակավորումը փոխեք կամ շարվածքը փոխեք, այդ ապրանքների պահանջարկը մեծանալու է։ Այս այն ֆոնին, երբ որ օրինակ միայն 2021 թվականին այդ նույն ձեր կողմից նշված կատնամթերքի գները պատիկներ անգամ ավելի արագ աճ են ունեցել գները, քան ասենք օրինակ մեր երկրում միջին աշխատավարձը։ Շնորհակալություն հարցի համար։ Նախագծի հիմնավորումների մեջ կա բավարար չափով թվեր եւ տեղեկատվություն առայն, թե ինչ ազդեցություն սա կարող ունենա սպառողների շահերի պաշտպանության վերաբերյալ, եւ ըստ էության մենք կարգավորման ազդեցության գնահատականների մասին չափանիշներին համապատասխան մեր բոլոր գործողությունները արել ենք։ Սա այն նախագիծը չի, որը համարվել է, որ կա գա պահանջում, եւ հետեւաբար առաջ է գնացել առանց հենց կարգավորման ազդեցության գնահատականի վերլուծության, բայց էկոնոմիկայի նախարարությունը հետևողականորեն նախագծից մինչև հաջորդ նախագիծ եւ ամեն հաջորդ նախագծում փորձում է թվերի վրա հիմնված կամ տվյալների վրա հիմնված որոշումների կայացումը դարձնել աշխատելով ոճի անկախտելի մասը։ Քեմ արձագանքի կես կշարունակեմ։ Արձագանք։ Պարոն Քերոբյան, դուք որպես կառավարության անդամ նաև տնտեսության համար պատասխանատու գերատեսչության ղեկավար, պատասխանատու եք գնաճի այս ահագնացող տեմպերի համար, և առիթ ունեցել եք, ես ձեր հետ համաձայն եմ, որ ասում եք, այո, գնաճը խժռում է մարդկանց եկամուտները, տնտեսությունը եւ այլն։ Հիմա դա նաեւ ձեր գործողությունների հետևանք է։ Հիմա այսպիսի իրավիճակում, հա, առաջնային է այդ դասավորվածությունը, պիտակավորումը, թե ասենք օրինակ այն հարցը, որ սոցիալապես անապով ընտանիքները նույնիսկ ձեր կողմից նշված ամենաանվորակ կատնամթերքը չեն կարում այսօր սպառեն, կամ ավելի քիչ են սպառում, քան 3, վաղը ավելի քիչ են սպառելու, քան այսօր։ Հիմա այս հարցերը թողած, մենք եկել ենք այստեղ, սենց երկար բարակ քննարկում ենք առողջ ապրելակերպ, գոյատևման խնդիր է առաջացել 100 հազարավոր ընտանիքներ, որոնք որ նպաստ են ստանում, երեխաների թերսման խնդիր եւ այլն, վերելը խոսում եք առողջ ապրելակերպից, պիտակավորումի, պիտակավորված ապրանքներ, դասավորենք ճիշտ, պահանջարկ նաճի, մարդիկ առողջ ապրեն։ Այս ինչքանով հարմար այսօրվա խնդիրներին, պարոն Քերոբյան։ Ձեր ասած հարցերը ոչ ոք չի թողել ու եկել էստեղ, այդ բոլոր հարցերը մեր կիզակետում է եւ մեր ամենօրյա աշխատանքի բաղկացիչ մասն են։ Մենք շատ անհանգստացած ենք գնաճի այսպիսի բարձր տեմպերով, և Կենտրոնական բանկի իմաստակցության պաշտպանության հանձնաժողովի հետ, կարելի ասել, ամենօրյա աշխատանքի մեջ ենք, որպեսզի կարողանանք տարբեր մեխանիզմներով զսպել գնաճը, օրինակ Եվրասիական տեսական միությունում տարբեր ապրանքատեսակների վրա քվոտաներ վերցնելով, որպեսզի հնարավորություն ունենանք այդ ապրանքատեսակները Հայաստան ներմուծել ավելի ցածր մաքսատուրքով և ապահովել ավելի ցածր գներ, հա, բայց էլի այստեղ պետք է հասկանանք բալանսավորումը, այսպիսի գործողությամբ, տեսեք ինչա տեղը, մենք ավելացնում ենք պահանջարկը կաթի նկատմամբ, որը իր հերթին ավելացնում է գյուղացիների եկամուտը,
Եվ այստեղ մենք գների մասին խոսելիս պետք է նաև բալանսավորենք դա, նաև ներքին շուկայի պաշտպանության եւ գյուղատեսչությամբ զբաղվող մարդկանց եկամուտների հետ եւ գները գների բարձրացումը չպետք է այդպես որպես առանձին ֆակտոր նայել, հա, հիմա եթե մենք եթե կարտնամաթերքի կամ մսի գները բարձրացել են, բայց բարձրացել են որովհետեւ եւ դրա արդյունքում գյուղացիները ավելի շատ գումար են ստացել, ապա դրան պետք չի միանշանակ վատ նայել, հա, որովհետեւ դա նաեւ առավել աղքատ խմբերին եկամուտների ավելացման մասին ուղված գործողությունները։ Բարև ջան։